Մեկ որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսպես ասած զարմացավ, երբ լսեց այդ զարմանքի պատճառը ո՞րն էր, չէր լսել, նախկինում չէր լսել։ Իրեն հարցրեք, ես ձեզ մի բան էպիզոդեր հիշեցնեմ, մեր այդ գրելուց հետո կառավարության նիստում առաջին փող վարչապետ Արարատ Միրզոյանը հելավ հայտարարեց, որ Հայաստանում կամ անֆան մանկավարճառության ուրեմն այդպիսի ինչ-որ պանդամանքերի ուղիղ, նրա բերանը ցեպեցին այսպես ասած, անմիջապես ովքեր ազգային անդամության ծառայության փոթե և գլխավոր դատախազը։ Այսինքն ինչ-որ վախենալու կամ թաքցնելու բան ունեն։ Իրեք։ Այո։ Ունեն իհարկե։ Ունեն իհարկե, եթե չունեն, ինչո՞ւ են շահագրգռված։ Ունեն շահագրգռվածություն ունեն, իմի դա վախենալը չի, իրեք ամենազորեն այսպես եկելա, կա երևի բիզնեսը միջամտելու, բիզնես ընդհատելու խնդիր, բիզնես։ Ինչո՞ւ լիշն է, ոնց որ ուստեր են ասում, ոչ մի ավել բան, բիզնես։ Այսինքն իրենք էլ շահուն են, հայ բիզնեսից։ Մաֆիայի նպատակն ի՞նչ է, ու մեծ ինքնա նպատակ չի, որ վերցրեցինք մենք ամենազորեն, փողը, ոնց ասեցի։ Հիմա ես վարակ ավարտեմ, ուրեմն մի քիչ ուզում դուք այդ ամբողջը տեսնեք։ Ես ներողություն, անգամ Սերժ Սարգսյանին եմ դիմել, խնդրել եմ, որ իմ հարցին օրենքով լուծում տա։ Ինձ կանչեցին աշխատակազմից մեկ հատ տիկիներ Հասատրյան ազգանունով, ինձ ասում է՝ դու շատ սիրուն գեղեցիկ բարետես արտաքինով աղջիկ ես, դու կարաս ամուսնանաս, նորից բալիկներ ունենաս։ Ասեցի՝ տիկին, դու քո երեխային կտաս ինչ-որ մեկին, բայց չէ, ասի՝ բա դու ո՞նց ես ինձ այդպես առաջարկություն անում։ Այն ժողովրդական պատմությունն է, դու քո աշխիք քո ձերը փակելի ո՞նց են ասում։ Ես ամեն տեղ ամեն այդ բանը, այդ քրական գործը